համակարգչով գրանցվեք Կիբերքվեստ մրցույթի թեստային փուլին, հատուկ թեստային հարթակում։ Նախ պետք է բացեք բրաուզերը, Google-ը, եւ հասցեի տեղում գրեք կայքի անունը cyberquest.contests.am։ Ահա այսպիսի էջ է բացում, մեզ տեսնում ենք, որ այստեղ կա գրանցում եւ մուտք կոճակը, մեզ համապատասխանաբար, քանի որ գրանցում ենք, անհրաժեշտ է գրանցում կոճակը։ Ընտրում ենք մրցույթը եւ այստեղից նախ ընտրում ենք մարզը, ենթադրեք մեր դեպքում ասենք Երևանն է, եւ այնուհետեւ ընտրում ենք համայնքը, որտեղ գտնվում է դպրոցը։ Ենթադրենք 171 դպրոցն է, եթե այլ դպրոց է, օրինակ համար ունեք, հա, ենթադրենք 177-ն է, որ այդքան երկար ման չկա, ուղղակի համար գրում եք, այսպես բերում է։ Դասարանը հիշում ենք 6-ից 9-րդ դասարանցիներն են մասնակցում, հետևաբար ուշադիր ենք լինում, որ նշենք ճիշտ դասարանը։ Առաջ տեղում հայատառ գրում ենք անունը, ազգանունը, հայրանունը, նշում սեռը, ծննդականի համարը, հա, գրում ենք այնպես, ինչպես որ նշված է ծննդականում, պետք է որ լինի երկու տառ, եթե այլ երկրի ծննդական է, գրում ենք այնպես, ինչպես որ նշված է, գուցե միայն թվեր լինեն։ Հայկականի դեպքում տառ է, երկու տառ է եւ թվեր են։ Այնուհետև գրում ենք հեռախոսահամարը, հեռախոսահամարը պետք է ճիշտ գրեք, որովհետև դրա վրա կոդ եք ստանալու եւ պետք է այն մուտքագրեք այստեղ էջում, հիմա կտեսնեք, ցույց կտամ։ Հետո գրում ենք հասցեն, ձեր էլեկտրոնային, ձեր անձնական էլեկտրոնային հասցեն, ստուգում ենք, որ տառասխալ չլինի։ Այս հասցեի վրա դուք, ձեր անձնական հասցեի վրա ստանալու եք ձեր միավորները եւ էլեկտրոնային հավաստագրերը, բայց դրանից զատ նաեւ հիշեցումներ մրցույթի մասնակցության մասով եւ հետաքրքիր նյութեր, հա։ Հետևապես խնդրում եմ ուշադիր եղեք, որ ճիշտ լրացրած լինեք ձեր անձնական էլեկտրոնային հասցեն, հետո գրում եք գաղտնաբառ, որը օգտագործելու եք մուտք գործելիս։ Նշեմ նաև էլեկտրոնային հասցեն եւս հանդիսանում է մուտքանուն ձեզ մոտ այս դեպքում։ Ես հիմա գրում եմ գաղտնաբառ, որ հիշեմ այն, կարող եք միտեղ պահպանել։ Այստեղ մրցույթի կանոններն են, եթե վրան սեղմեք, առանձին էջով կբացվի, մենք հիմա դա չենք անի։ Խիստ ցանկալի է մինչ գրանցվել եք, անպայման ծանոթանաք կանոններին, սեղմեք համաձայն եմ եւ սեղմեք արդեն գրանցվել կոճակը։ Ահա, ես արդեն այս հեռախոսահամարով գրանցվել եմ, դրա համար ինձ չի թողնում, հիմա ասենք կգրեմ իմ մյուս համարը։ Հիմա ինձ խնդրում է տեղադրել կոդը, ես հեռախոսահամարի վրա արդեն ստացա հնգանիշ կոդ, մուտքագրում եմ այն։ Եվ սեղմում ուղարկել։ Ահա, գրանցումը, եթե հաջողությամբ է անցնում ամեն բան, մեզ մոտ վերջում էջում գրում է դուք հաջողությամբ գրանցվել եք, ահա այսպիսի էջ է բացվում, ստեղ մասնակցի անձնական տվյալներն են, որոնցով գրանցվել է, թե հանկարծ ինչ-ինչ պատճառներով էլեկտրոնային հասցեի մեջ սխալ է ձեզ մոտ եղել, ապա այստեղ կարող եք ուղղել։ Սեռը ես իգական էի նշել, եթե նկատեցիք, բայց այս ոչինչ, այսպես ուղղակի մեր համակարգն է ավտոմատ բերում, պահպանվել է ճիշտ ոնց որ պետք է լինի։ Եվ այս մասում թեստերն են, որտեղ որ արդեն բուն մրցույթի օրը լինելու են հենց հասանելի թեստերը, որոնցով որ պատրաստվելու եք մրցույթին, մասնակցելու եք մրցույթին, հա, լինելու է էջ, որտեղ երևալու է Կիբերքվեստ, ենթադրենք, հա, իմ դեպքում 6-րդ դասարանի համար թեստ, տակը անցնել թեստը, սեղմելու եք կոճակի վրա եւ անցնեք։ Ընդհանուր այսքանն է։